Dear guests, we would like to welcome you to the swearing-in ceremony of the 24th Group of Peace Corps volunteers in Armenia. Սիրելի հյուրեր, ողջունում ենք ձեզ Հայաստանում, Խաղաղության կորպուսի կամավորների 24-րդ խմբի երբան արարողության արդիվ։ Hello everyone, my name is Joshua Youngblood and I'm a volunteer in Savannah. Բարև իման Joshua Youngblood եւ ես կամավոր Savannah. My name is Andrea Grant and I am a volunteer in the village of A24 in Sunit Mars. Ես Անդրեան եմ, ես կամավոր եմ A24 Sunit Mars-ում։ And now, please stand for the national anthems of the United States of America and Armenia. Այժմ խնդրում եմ կանգնել ԱՄՆ եւ Հայաստանի հիմների համար։ Following the successful completion of pre-service training, 36 trainees are recommended for volunteer service. Հաջողությամբ ավարտելով նախապատրաստական դասընթացը, այսօր 36 ամերիկացիներ կդառնան Խաղաղության կորպուսի կամավորներ Հայաստանում. On this occasion, the Peace Corps Country Director, Mr. Charles Enciso, would like to share a word. Այս առիթով իր ողջույնի հոսքն է ուզում խաղալ Խաղաղության կորպուսի հայաստանյան գրասենյակի տնօրեն պարոն Charles Enciso. His Excellency, Minister Levon Mercutian, Minister of the Ministry of Science and Education, Mr. Clark Price, Deputy Chief of Mission of the U.S. Embassy in Yerevan, Mr. Arsen Karamyan, Deputy Minister of the Ministry of Sport and Youth, guests, partners, friends, families, Peace Corps staff, volunteers, and trainees. My name is Charles Enciso, and I'm the Country Director for the Peace Corps program in Armenia, and I have the pleasure of welcoming all of you to the swearing-in ceremony of the 24th Group of Volunteers to serve in Armenia.
Ձեր գերազանցություն հարգելի կրթության և գիտության նախարար պարոն Լևոն Մկրտչյան, ձեր գերազանցություն ԱՄՆ փոխտեսպան պարոն Price Clark, ձեր գերազանցություն Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության փոխնախարար պարոն Արսեն Քարամյան, հարգելի ներկաներ, հյուրեր, կամավորներ, խաղաղության կորպուսի աշխատակազմ, ես այսօր շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ ողջունել բոլորին խաղաղության կորպուսի կամավորների 24-րդ երթման արարողության կապակցությամբ։ I've been in a very reflective mood lately as I enter what will be my final year as the country director for this program. And when these moods hit me, I often think about what I'm thankful for. Ես այժմ կարելի ասել մտորումների մեջ եմ, որովհետև ես սկսում եմ իմ վերջին տարին Հայաստանում որպես խաղաղության կորպուսի տնօրեն եւ սովորաբար երբ այդպիսի մտորումների տրամադրություն եմ ունենում, մտածում եմ թե ինչի համար եմ ես երախտապար։ I'd like to take this opportunity to reflect on and express my appreciation for the support of the Armenian government and the Armenian people of our Peace Corps program here in Armenia. Օգտվելով առիթից ցանկանում եմ իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ Հայաստանի ժողովրդին խաղաղության կորպուսի աշխատանքներին օժանդակելու համար։ I'd like to start by expressing my sincere thanks to the Ministry of Foreign Affairs and to the OVIR for providing our Peace Corps volunteers with visas previously and now residence cards that allow our volunteers to live and work here. Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությանը եւ OVIR-ին մեր կամավորներին սկզբից վիզաներ, իսկ այնուհետեւ նաեւ կեցության քարտեր տրամադրելու համար, որպեսզի իրենք կարողանան ապրել եւ աշխատել Հայաստանում։ I'd also like to thank the police of Armenia who collaborate so well with us in keeping our volunteers safe in their communities throughout Armenia and our two current ministry partners for their support of our two projects. Նաև ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը, մեր կամավորներին իրենց գտնվելու վայրերում ապահով պահելու, անվտանգ պահելու համար եւ մեր նաև երկու այն ներկայացուցիչներին, ում հետ որ մենք աշխատում ենք։ The Ministry of Science and Education, our partner for our Teaching English as a Foreign Language project, which is our largest and most enduring project with the greatest reach and scope. Կրթության և գիտության նախարարությունը հանդիսանում է մեր գործընկերը անգլերենի ուսուցման հարցում, որը մեր ամենամեծ և ամենաերկարատև ծրագիրն է և այս հարցում նրանք մեզ օժանդակում են։ And the Ministry of Sport and Youth, our partner for our youth development project, who recognizes that the youth of this country are the future of this country, and that the future of Armenia is bright and curious and motivating. Նաև սպորտի և երիտասարդության նախարարությանն եմ ցանկանում շնորհակալություն հայտնել երիտասարդության զարգացման ծրագրի շրջանակում մենք իրենց հետ համագործակցություն եւ իրենք գիտակցում են, որ երիտասարդությունը մեր երկրի ապագան է եւ մեր երկրի առաջընթացը կախված է նրանցից։ And while I'm at it, I'd like to thank the local governments in the Marzas, community partners such as Teach for Armenia and other local NGOs, the many volunteer supervisors and counterparts, and the hundreds of homestay families and community members who have adopted our volunteers as members of their own communities and families. Նաև ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մարզերի մեր համագործակից կազմակերպություններին, Teach for Armenia հասարակական կազմակերպությանը, այն բոլոր համայնքի ներկայացուցիչներին, համայնքապետերին, ժողովրդին այդ համայնքների մեծ պատասխանատվելու համար։ Upon reflection, it is very clear that we could not do what we do so well without the support of the Armenian people. Ակնհայտ է, որ մենք այսքան հաջողություններ չէինք կարող ունենալ առանց Հայաստանի ժողովրդի օժանդակության։ And one community in particular that I'd like to express my most sincere thanks to is the community of our training center in Artashat in Ararat North. Հատուկ անկեղծ շնորհակալություն եմ ուզում հայտնել Արտաշատի համայնքին Արարատի մարզում, որը մեր ուսուցողական կենտրոնի առումով մեծ հետ համագործակցել է։ We've had our 3 most recent pre-service trainings in these communities, and they've been wonderfully supportive throughout. So my heartfelt thank you goes out to all of the families in the villages of Aralets, Agepat, Agezo, Zatavan, Akramian, Berkanish, Burastan, Masis, Mirkavan, Shahumian, and Taperka. Մեր վերջին 3 նախապատրաստական ուսուցումը մենք իրականացրել ենք այդ մարզում, այդ
համայնքում եւ խորոց սրտի ցանկանում շնորհակալություն հայտնել իրենց, ինչպես նաեւ շնորհակալություն հայտնել նշված համայնքներին։ Արալեզ Ազատավան, Բաղրամյան, Վերկանուշ, Ուրաստան, Մասիս, Մրգավան, Շարմենյան եւ Տաթերական։ And more thanks go to the Department of Education of Ararat Mars, and most special thanks goes to Base School Number 2, which has hosted us for the last 3 years, and especially Ms. Naira Nikohosian, the school's director. Շնորհակալություն ուզում հայտնել մարզպետարանի կրթության վարչությանը, ինչպես նաև համար 2 հիմնական դպրոցին եւ հատկապես Տիկին Նաիրա Նիկողոսյանին, որը մեզ 3 տարի սատարի կանգնել այդ մեր ուսուցողական ծրագրին։ And I would be remiss if I didn't thank the Peace Corps Armenia staff for the amazing work that they do in supporting and facilitating the training of our trainees, and our resource trainers from the U.S. Embassy and all sectors of Armenian society who have contributed to their expertise and knowledge in preparing our trainees for their service as volunteers. Եվ իհարկե չեմ կարող շնորհակալություն չհայտնել Խաղաղության կորպուսի հայաստանյան գրասենյակի աշխատակազմին, ինչպես նաև այն բոլոր ռեսուրս դասընթացավարներին ԱՄՆ դեսպանատնից եւ մեր բոլոր գործընկերներին Հայաստանի հասարակության տարբեր ոլորտներից։ And I'll also add a thank you to all of our volunteers, our currently serving volunteers, who contributed to this training, who are serving their communities throughout Armenia, and who will serve as role models for our newest volunteers. Նաև ցանկանում շնորհակալություն հայտնել ներկայիս մեր կամավորներին, որոնք արդեն աշխատել են համայնքների հետ, իրենց նաև մեզ են օժանդակել նոր կամավորների հետ աշխատանքում եւ որոնք որպես մոդել են ծառայելու նոր կամավորների համար։ And finally, thank you to our trainees who will soon be volunteers. Thank you for coming to Armenia. Thank you for your motivation and your dedication that you have exhibited over these 10 weeks in meeting our high standards for becoming a volunteer in this program. Եվ նաև շնորհակալություն մեր ուսանողներին, մեր ուսուցում անցնողներին, որոնք շուտով կդառնան Խաղաղության կորպուսի կամավորներ, շնորհակալություն եմ հայտնում ձեր նվիրվածության համար, ձեր այն ջանքերի համար, որոնք վերջին 10 շաբաթների ընթացքում դուք ցուցաբերեցիք։ And in the spirit of giving thanks, as we look forward to celebrating 25 years of service to the people of Armenia next year, I'd like to ask all of you to consider the almost 1,000 volunteers who have successfully served in Armenia before you. Եվ քանի որ մյուս տարի տոնելու ենք մեր այստեղ ներկայության 25-ամյակը, ցանկանում եմ այժմ նշել մոտավորապես այն 1000 կամավորներին, որոնք այս ընթացքում եկել եւ ծառայել են երկրին։ Everything that you'll be able to accomplish in the next 2 years has been built on the efforts of these volunteers. Your own efforts over the next 2 years will honor their service and contribute to the legacy of our program. Այն ամենը, այն բոլոր ձեռքբերումները, որ դուք ունենալու եք գալիք 2 տարիների ընթացքում հիմնված է լինելու նրանց ջանքերի, արդյունքների վրա եւ դուք այդ 2 տարվա ընթացքում կատարեկացելու նաեւ նրանց ժառանգությունը։ Finally, I'd like to ask all of our currently serving volunteers and the returned Peace Corps volunteers who are in attendance to please stand and remain standing. Ցանկանում եմ խնդրել բոլոր ներկայիս կամավորներին եւ նաեւ վերադարձած կամավորներին, խնդրում եմ կանգնել։ One final word of thanks goes out to all of you. On behalf of the Peace Corps, I'd like to thank you for your service as volunteers, either here in Armenia or wherever in the world that you served. Your service is very appreciated. Thank you. Խաղաղության կորպուսի անունից ցանկանում շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր այստեղ Հայաստանում եք ծառայել եւ նաեւ այլ երկրներում ձեր աշխատանքը գնահատվում է։ Շնորհակալություն։ So clearly, as the country director for this program, I have much to be thankful for and appreciative of. Եվ իհարկե որպես այս ծրագրի տնօրեն ես նաև բոլորին շնորհակալ գտնում եմ, որ բոլորին պետք է շնորհակալություն։ Thank you. So now it is my honor to introduce the gentleman who will be administering the oath to transition our trainees from Peace Corps trainees to Peace Corps volunteers. Mr.
Այժմ պատիվ ունեմ ներկայացնելու այն պարոնին, որը կվարի եւ հնագալության արարողությունը։ Mr. Clark Price is a career member of the United States Foreign Service and is the Deputy Chief of Mission for the U.S. Embassy in Yerevan. He arrived in Armenia in August 2013 and will be departing this summer. Պարոն Clark Price-ը ԱՄՆ փոխտեսպանն է Հայաստանում, նա ժամանել 2012 թվականին եւ այս տարի արդեն մեկնելու է Հայաստանից։ Clark has been a friend and a strong supporter of our Peace Corps program in Armenia, and we are very honored and thankful that he can be here today to administer the oath. Please join me in welcoming Clark Price. Եվրոպական կորպուսի բարեկամն է եղել, աջակիցն է եղել եւ ցանկանում ենք շնորհակալություն հայտնել իրեն այստեղ գտնվելու համար եւ արարողություն կարելու համար։ Thank you very much, Charles. Minister of Science and Education Makurchan, Deputy Minister of Ministry of Sport and Youth Karamyan, volunteers, friends and family, honored guests, thank you all for joining us here today. Շնորհակալություն Charles, հարգելի պարոն Մկրտչյան, հարգելի պարոն Քարամյան, հյուրեր, ընտանիքի անդամներ, կամավորներ, բոլորիդ ողջունում եմ այստեղ լինում այսօր։ As the Deputy Chief of Mission for the U.S. Embassy in Yerevan, it is my very, very special honor to be here today on behalf of Ambassador Mills to swear in our latest group of Peace Corps volunteers. Որպես Հայաստանում ԱՄՆ փոխտեսպան, ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվել, ներկայացնել դեսպան Միլսին այստեղ եւ վարել երթունակալության արարողություն։ These men and women who have volunteered to come to Armenia and serve in communities throughout the country will be taking the same oath that I took when I became a diplomat. Այս կանայք եւ տղամարդիկ, որոնք որպես կամավոր ժամանել են Հայաստան, որպեսզի ծառայեն Հայաստանի բարիկներին, նույն երթումն են անցնելու, ինչ ես եմ անցել, երբ սկսել եմ իմ կարիերան որպես դիվանագետ։ This is a reminder to all of us that these volunteers are true public servants and representatives of the United States of America. Սա հիշեցում է մեզ բոլորիս, որ այս մարդիկ իրական հանրային ծառայողներ են եւ ներկայացնում են այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ And more than that, by living day in and day out in Armenian communities, they are in effect frontline diplomats, and I mean that deeply. Ապրելով Հայաստանի համայնքներում, իրենց այդ ժամանակ անցկացնելով Հայաստանի համայնքներում, նրանք իրոք դառնում են առաջնագծի դիվանագետներ, եւ ես իրոք դա նկատի ունեմ խորոք սրտի։ They will share American culture and values, as well as their professional expertise with their new friends and neighbors. Նրանք իրենց նոր բարեկամների եւ հարևանների հետ կիսելու են ԱՄՆ մշակույթը եւ իրենց փորձառությունը։ And just as important, they will learn about Armenian culture and ways. Եվ որ նույնքան կարևոր է, նրանք սովորելու են նաեւ Հայաստանի մշակույթը։ They will learn about Armenian values and bring that new understanding back to their family and friends and neighbors in the U.S. after their assignment is over. And speaking personally, I can tell you they are great values that I'm looking forward to bringing back to the United States as well. Նրանք նաև սովորելու են Հայաստանի արժեքները եւ իրենց տուն վերադարձից հետո այդ արժեքները տանելու են իրենց ընկերներին, իրենց ընտանիքներին, ընտանիքի անդամներին, հարևաններին եւ ես անձամբ ցանկանում եմ նշել, որ իրոք մեծ են այդ արժեքները եւ ես ինքս էլ մեծ արժեքներ եմ տանելու ինձ հետ։ I know that all the Peace Corps volunteers here today, not only the new ones to be sworn in, but those already serving, realize what a privilege it is to serve here in the Peace Corps in Armenia. Ցանկանում եմ, որպեսզի բոլոր կամավորները, ոչ միայն ներկայումս ծառայողները, այլ նաև նոր կամավորները գիտակցեն, թե ինչ մեծ առավելություն է Հայաստանում ծառայելը։ It takes dedication to get through the grueling application process and the challenging 10 weeks of training that this group has just completed. Պահանջվում է մեծ նվիրում եւ մարտահրավերների դիմանկարում, որպեսզի կարողանան անցնել ընտրության գործընթացը եւ հետո անցնել այդ 10 շաբաթվա դասընթացը, որը անհրաժեշտ է ծառայության։ And it takes true understanding to commit to living in another country for 2 years. I know. Եվ ես գիտեմ, որ իրոք պահանջվում է մեծ գիտակցում, որպեսզի հնարավոր լինի ապրել օտար երկրում 2 տարի։ So to our new crop of Peace Corps volunteers, I want you to take a moment, perhaps now, and soak in today's ceremony. Feel the sense of pride and accomplishment today represents.
մեր նոր կամավորներին ցանկանում եմ, որպեսզի դուք այժմ ընկղմվեք այս արարողության մեջ եւ զգաք այն հպարտությունը, որին դուք արժանացել եք։ Feel the hope and tremendous opportunity you have for your assignment in Armenia. Զգացեք հույսը եւ այն մեծ հնարավորությունները, որը դուք ստանում եք Հայաստանում աշխատելով։ During your 2 years in Armenia, I am sure you will have difficulties and challenges. Համոզված եմ, որ 2 տարվա ընթացքում Հայաստանում կունենաք եւ դժվարություններ եւ մարտահրավերներ։ That is totally natural. You will be adapting to a new language, a new culture, a new work environment far from your friends and family. Որը բնական է, քանի որ դուք պետք է ադապտացվեք նոր լեզվի, նոր միջավայրի, նոր մշակույթի եւ լինելու եք ձեր հարազատներից եւ ընտանիքներից հեռու։ But when you experience the challenges, I urge you to remember today's ceremony and the pride that you feel and the hope. And just remember that you have wonderful colleagues there to support you, wonderful Armenian communities to support you. Սակայն երբ արտակատ եք այդ դժվարություններին, խնդրում եմ հիշեք այս օրը եւ իմացեք, որ դուք ունեք աջակիցներ իդեմս ձեր գոլեգաների, ձեր գործընկերների եւ հիշեք այն հպարտությունը, որը դուք այսօր զգացել եք։ I know that doing so will help you find the strength and the will to overcome those challenges. We all have total faith in you. Գիտեմ, որ այդպես անելով դուք ձեր մեջ ուժ կառաջանա եւ դուք կարող եք հաղթահարել այդ դժվարությունները եւ մենք բոլորս ձեզ հավատում ենք։ I truly envy all of you beginning your new assignment in Armenia. For my assignment is unfortunately winding down. We will be doing, as we call, pack out this coming Monday. We really are facing the end of our time here with great sadness, but great happiness about the memories we have. Իրոք բոլորիդ նախանձում եմ, քանի որ դուք նոր եք սկսում ձեր աշխատանքը Հայաստանում, իսկ ես արդեն այն ավարտում եմ եւ գալիք երկուշաբթի այսպես կոչված փաթեթավորման աշխատանքներն են սկսելու եւ իրոք ես տխուր եմ եւ նաեւ ուրախ եմ, որ այս ամենը ինձ հետ ես տանելու եմ։ I'm sure you already know or will quickly discover that Armenians are gracious, they are friendly, they are welcoming. Համոզված եմ, որ գիտեք, որ արդեն հասկացել եք, որքան հյուրասեր են, որքան հյուր ընդունող եւ հյուր սիրող ընկերասեր են հայերը։ My wife and I have personally experienced this. The hospitality of Armenians is truly extraordinary and something I look at the ministers and tell you that it is something about Armenia that we love and appreciate deeply. Ես եւ կինս դա իրոք զգացել ենք հայերի հյուրընկալությունը, դա մի արտասովոր երևույթ է եւ ես այժմ նայում եմ նախարարներին եւ նորից ձեզ եմ ուղղում խոսքը նույն կրկնում եմ, որ մի անհավանական բան է հայերի հյուրասիրությունը։ Armenia is a country with beautiful landscapes and a deep, fascinating history, and it is a culture of warmth and fun and joy. Հայաստանը խորը մշակույթ ունի, տեսարժան վայրեր ունի եւ այն իրոք ուրախության եւ ջերմության երկիր է։ For many of you, the 2 years you spend as Peace Corps volunteers in Armenia will be only the start of a lifelong connection with this wonderful country. Շատերիդ համար, որ նոր եք սկսում ձեր երթը Հայաստանում, այն մի ձեր ամբողջ կյանքի ընթացքում տևող երթի սկիզբն է միայն։ But before you head off to your assignments, you have an oath to take, and it is now my honor to administer that oath. Մինչև ձեր վայրերը, ձեր նշանակման վայրերը մեկնելը, դուք պետք է անցնեք երթնակացան արարողություն եւ ես այսօր պատիվ ունեմ վարելու այդ արարողությունը։ Please come to the stage. Just stand, yes. I don't want to change things on you at the last minute. So, trainees, please rise, raise your right hand and repeat after me. I state your name, do solemnly swear. That I will support and defend the Constitution of the United States. Against all enemies, foreign and domestic. That I will bear true faith and allegiance to the same. That I take this obligation freely. Without any mental reservation or purpose of evasion.
and that I will well and faithfully discharge the duties of the office on which I am about to enter. So help me God. Congratulations, volunteers. Now remarks from the Minister of Education and Science, Levon Mekrutyan. Խոստումի կրթության եւ գիտության նախարար Լևոն Մկրտչյանը։ Խաղաղության կորպուսի հարգելի ղեկավար, պարոն փոխդեսպան, պարոն փոխնախարար, սիրելի կամավորներ, շատ սիրելի գործընկերներ։ Dear head of Peace Corps in Armenia, Mr. Price, dear volunteers, colleagues, guests, Mr. Ինձ համար շատ հաճելի է մասնակցել այս արարողությանը, որովհետև հատուկ պարտականություն ունեմ նաև իբրև անձ։ It's a pleasure for me to participate in this ceremony because I have a special personal obligation. Երթման արարողությունը նոր անցած մեր կամավորները ներկայացնում են մեր ժողովրդի 100-ամյա տրադիցիա։ The new volunteers that just swore in represent the anniversary of the great nation's tradition. Իմ մեծ հայրս փրկվել է ցեղասպանությունից ամերիկյան որբանություն ազատվելով, ինչպես հազարավոր հայ որբուկներ։ My grandfather was a survivor of the Armenian genocide, and then he was kept in an American orphanage as many other orphans. Thousands of them. Եվ հայ ժողովրդի համար ամերիկյան ժողովրդի օգնությունը, աջակցությունը 100-ամյա պատմություն ունի։ For the Armenian people, the help of the American nation has a 100 years history. More than 100 years. Եվ այստեղ ներկա կամավորները պիտի պարոն փոխդեսպանի խոսքը շեշտեն, իրենք ներկայացնում են այդ մեծ ժողովրդի մեծ ավանդույթները եւ ամուր կապում են մեր երկու ժողովուրդների բարեկամությունը։ The volunteers present here represent the connections of the great nation. They represent the great nation, and they also represent the connections between our two countries. Եվ նրանք պիտի լինեն նաեւ կամուրջը եւ երաշխավորը այս մեր արդեն երկու պետությունների բարեկամական հարաբերությունների։ They should be the bridge and the guarantor of the friendship between our two countries. Երկրորդ առաքելությունը խաղաղության առաքելությունն է։ The second mission is the peace mission. Մեր ժողովուրդը իր պատմությամբ գիտի խաղաղության գինը։ Our people knows the price of peace. Եվ մենք գիտենք, որ խաղաղություն են ստանում միայն ուժեղ պետությունները։ And we know that only strong nations can gain peace. Եվ մենք նաև գնահատում ենք Միացյալ Նահանգների օգնությունը, որ ցուցաբերվում է մեր սուվերենությանը, անկախությանը, նաև խաղաղության շարժման միջոցով։ We really appreciate the US assistance to our sovereignty and to establishment of peace. Եվ ես կուզեի, որպեսզի իսկապես զգաք հայերի հայ ժողովրդի այս հիմնական հասկացությունների գիտակցումը։ Դուք կաշխատելու եք մեր մարզերում, գյուղերում եւ կզգաք մեր հյուրասեր, հպարտ եւ նաեւ շատ քաղաքակրթորեն բաց ժողովրդի հատկությունները։ And I really wish that you are able to realize these features of our nation, the hospitality, the pride that they have, and also the way they are civilized and the openness of the nation. Ես կրկին շնորհավորում եմ ձեզ եւ ցանկանում եմ, որ այս շարժումը, որը 50 տարվա պատմություն ունի, նաեւ ունենա իր տրամաբանական շարունակությունը Հայաստանում։
Congratulations once more, and I really hope that this movement of 50 years will have its logical continuation and will be Մենք successful. արդեն ունենք Հայաստանում հասարակական կազմակերպություններ, որոնք նույն գաղափարախոսությամբ կամավորներ են ուղարկում այդ հեռավոր մարզերը արդեն հայ հասարակությունից եւ աշխատում են նրանք իբրև ուսուցիչներ, մասնագետներ եւ այդ շարժումը շատ մեծ դրական նշանակություն ունի։ We already have non-governmental organizations in Armenia who adhere to the same standards. They have the same movement and they send their volunteers to the remote marches of Armenia with the same mission. Կրկին շնորհակալություն եմ հայտնում եւ ձեզ ցանկանում եմ հաջողություն։ Thank you once more and I wish you success. And now, remarks from the Deputy Minister of the Ministry of Sports and Youth Affairs. Այժմ ողջունի հոսքինի սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարի տեղակալ Արսեն Քարամյանը։ Պարոն Տեսման, հարգելի պարոն Honorable Minister, Honorable DCM, Mr. Enciso, dear guests and colleagues. Թույլտվեք Հայաստանի Հանրապետության սպորտի գիտասարության հարցերի նախարարության անունից ողջունել ԱՄՆ խաղաղության կոչուցի կամավորների երկման խաղաղության բոլոր մասնակիցներին։ On behalf of the Ministry of Youth and Sports, I would like to welcome all the participants of this ceremony. Խաղաղության կորպուսի կամավորները հսկայական աշխատանք են կատարում ողջ աշխարհում, իսկ վերջին մի քանի տասնամյակներում նաև մեր երկրում։ The Peace Corps volunteers conduct an enormous work all over the world, and recently they started to do so in Armenia. Մենք բարձր ենք գնահատում այն գործունեությունը, որ իրականացնում է խաղաղության կորպուսի հայաստանյան գրասենյակը իր կամավորների միջոցով համայնքային զարգացման, անգլերեն լեզվի, դասավանդման, բնապահպանության եւ առողջապահության ոլորտերում։ We highly appreciate the work that the Peace Corps is conducting here in Armenia through their volunteers in the fields of education, sports, health, and ecology, environment. Հատկապես կարևորում ենք այն հանգամանքը, որ խաղաղության կորպուսի օժանդակությամբ ակտիվանում է հայաստանցի մարզաբնակ երիտասարդների մասնակցությունը քաղաքացիական հասարակության կայացմանը եւ համայնքային կյանքին։ I would like to especially note the fact that thanks to the Peace Corps activities in Armenia, the participation of young people from the marches in the civil society activities is growing. Ձեր կազմակերպության հետ մեր համագործակցությունն արդեն տարիների պատմություն ունի եւ կարծում ենք տարեստարի այն կընդլայնվի Նամանման հաշվի առնելով, որ 2014 թվականի հունիսի 10-ին մեր նախարարության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների խաղաղության կորպուսի միջեւ կնքվել է համապատասխան փոխհմբռնման հուշագիր եւ մենք աշխատում ենք այդ հուշագրի ոգուն եւ տարին համապատասխան։ Hopefully our cooperation with you will become even deeper, especially taking into account the fact that on June 10th, 2014, a memorandum of understanding was signed between you and the Ministry of Culture and Youth Affairs. Թույլտվեք եւս մեկ անգամ ողջունել բոլորի ցանկանալով արդյունավետ եւ խաղաղ գործունեություն ձեր կազմակերպության բարձր կոչմանը եւ աշխարհում խաղաղությունը ամրապնդելու ձեր առաքելությանը համապատասխան։ Շնորհակալություն։ Congratulations once more, and I really welcome your efforts, your activities in spreading the peace all over the world. Dear guests, now we would like to recognize the volunteers individually. Please welcome to the stage our Director of Management and Operations, Bina Shaladia. Hարգելի հյուրեր,
այժմ թույլ տվեք անուն առ անուն ներկայացնել կամավորներին։ Վեմ մենք հրավիրում ֆինանսը վարչական գծով տնօրեն Բինա Շելադիային։ Daryl Alexander. Ollie Bezak. Sierra Yulman Barba. Kate Casey. Sarah DiMartini. Catherine Dunn. Stephen Dufresne. Alicia Easley. Chibuza Ijaga. Tova Gold. Mark Goodman. Gwendolyn Hirsch. Marie Jans. Ben Jarvis. Patrick Johnson. Ann Link. Daniel Love. Catherine Miller. Samuel Morris. Tiana Norman. Nicholas Pittman. Ariel Richardson. Garrett Ryu. Mary Rosine. Kelsey Rowe. Emily Schiller. Sarah Smith. Christina Terzian. Stephen Thompson. Aaliyah Thorpe. Naomi Tice. Melanie Weeks. Justin Williams. And Christopher Wilson. And now, Peace Corps volunteer leader Ashlyn Lavin will administer the Peace Corps pledge. Համավորների խոստումը հայ ժողովրդին քիրականացնի առաջնորդ կամավոր Ashlyn Lavin. This pledge was created to better express our commitment to service as volunteers.
We make this pledge sincerely to each other and to Armenia. Այս խոստումը արտահայտում է կամավորության հանդեպ մեր պատրաստակամությունը։ Մենք անկեղծ երդվում ենք միմյանց և Հայաստանին։ Ես ասեք վերանունը։ Հանդիսը, որ երդվում եմ։ Ծառայել հայ ժողովրդի կողքին։ Երդվում եմ։ Կիսել իմ մշակույթը։ Հայ ժողովրդի հետ։ Բաց սրտով և բաց մտքով։ Երդվում եմ։ Խթանել փոխը բռնումը։ Հայ ժողովրդի հետ։ Ստեղծարարությամբ։ Մշակութային անկաման։ Եվ հարգանքով։ Պատրաստ եմ համբերությամբ։ Խոհեմությամբ։ Եվ վճռականությամբ։ Դիմակայել ծառայությանս մարտահրավերներին։ Երդվում եմ։ Կատարել համաշխարհային խաղաղության և բարեկամության առաքելությունը ծառայությանս ընթացքում և այնուհետ։ Խաղաղության կորպուսի ժառանգության վեհ ավանդույթի համաձայն և խաղաղության կորպուսի ընտանիքի անցյալի, ներկայի և ապագայի ողջով ես խաղաղության կորպուսի կամավոր եմ։ We would like to introduce Kelsey Rowe and Stephen Thompson. On behalf of the group, they will share with you some of what they felt and learned during their first 3 months in Armenia. Բեմ ենք հրավիրում Kelsey Rowe-ին և Stephen Thompson-ին, ովքեր խմբի անունից ձեզ կներկայացնան մի մասնիկն այն ամենի, ինչ սովորել և զգացել են Հայաստանում ապրելու առաջին ամիսների ընթացքում։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, խաղաղության կորպուսի աշխատակազմ, հյուրընկալող ընտանիքներ և կամավորներ։ 1000 բարի ամեն մեկին, ինչպիսի ուրախ և գեղեցիկ օր է։ Գնահատում ենք բոլորի ներկայությունը և շատ շնորհակալ ենք ներկիսում ենք մեր ուրախությունը մեծ հետ այս կարևոր օրը։ Ես Քելսին եմ, Պենսիլվանիայից եմ։ Ես միացել եմ խաղաղության կորպուսին, որովհետև սիրում եմ դասավանդել անգլերեն, սովորել նոր լեզուներ և ծանոթանալ նոր մշակույթների։ Ես երջանիկ եմ իմ հյուրընկալող ընտանիքս ապրելու, նրանցից շատ բաներ սովորելու համար։ Սովորել եմ պատրաստել հայկական սուրճ, խաղալ կարտերով նոր խաղեր, թխել խմորեղեն առանց չափաբաժակի։ Ընկերներս, ընտանիքս շատ հոգատար և աջակցող էր այս 2 ամիսների ընթացքում, ինչի համար ես միշտ շնորհակալ կլինեմ։ Հաջորդ 2 տարիների ընթացքում պլանավորում եմ օգնել իմ աշակերտներին զարգացնել իրենց անգլերեն լեզվի հմտությունները և սովորելու եմ ավելի շատ հայերեն և հայկական մշակույթի մասին։
Ես Ստիվենն եմ, Կոլորադոից եմ, և ես դիմեցի խաղաղության կորպուսին միանալու համար քիչ բան գիտեի Հայաստան երկրի մասին։ Գիտեի, որ այն լի է մշակութային գեղեցկությամբ, բարի մարդկանցով և հին պատմությամբ։ Հիմա, երբ ես այստեղ եմ, ես նայում եմ Հայաստանին այլ աչքերով։ Քանի որ այս 2.5 ամսում ես գտա իմ երկրորդ ընտանիքը հանձինս իմ հյուրընկալող ծնողների, բացահայտեցի Արարատ սարի ներքո նանայով թե խմելով յուրահատկությունը, բարեցի և երկեցի երաժշտական դպրոցում իմ հայ նոր ընկերների հետ, հանդիպեցի սիրուն և խելացի երեխաների, ում բախտ ունեմ դասավանդելու հաջորդ 2 տարիների ընթացքում։ Շատ ոգևորված եմ առաջիկա ամիսների անելիքներիս համար։ Այս ամիսների ընթացքում մենք սովորեցինք հայերեն, սովորեցինք ինչպես դասավանդել անգլերեն դպրոցներում, ինչպես աշխատել հասարակական կազմակերպություններում։ Ծանոթացանք հայկական մշակույթին, երաժշտությանը, բառերին, ավանդույթներին, սովորույթներին և խոհանոցին։ Փորձեցինք հայկական ուտելիք, տոլմա, խորոված, ժինգելով հաց և սովորեցինք ինչպես պատրաստել գաթա և լավաշ։ Խաղացինք ֆուտբոլ և վոլեյբոլ, ֆրիսբի և ամերիկյան ֆուտբոլ երեխաների հետ մեր գյուղերում։ Մենք կամավորներս կամորջ ենք հանդիսանում ԱՄՆ-ի Հայաստանի միջև։ Այստեղ սովորում ենք հյուրընկալող երկրի մշակույթի մասին, բայց միաժամանակ մասնագիտական օգնություն ենք բերում դասավանդելով և աշխատելով հայերենի տարբեր դպրոցներում ու կազմակերպություններում։ Մենք Հայաստան եկանք մարտի 23-ին։ Շատ ցուրտ օր էր, բայց մեզ դիմավորեցին ջերմության։ Մեր սրտերը նույնպես տաք էին, որովհետև շատ ոգևորված էինք։ Ժամանելուց հետո գնացինք մեր հյուրընկալող ընտանիքները։ Չնայած լեզվի խոչընդոտներին, մենք սովորեցինք շփվել նրանց հետ պարզ ու հասարակ բառերով։ Դանդաղ, բայց հստակորեն, մենք սկսեցինք սովորել հայերեն այնպես ինչպես երեխաները կսովորեն, անելով նույնիսկ բաները, որ նրանք են անում։ Օրինակ, ուտել եմ, կերել եմ մի փոխարեն, կամ չուզում եմ, չեմ ուզում մի փոխարեն։ Որոշ հնչյուններ, ինչպիսիք են ղն, խն և ռն, շատ դժվար են մեզ համար։ Բայց մենք հաղթահարեցինք և հիմա կարող ենք ասել խաղող, խաղաղության կորպուս և մի շարք այլ դժվար բառեր։ Մեր հյուրընկալող ծնողները խոսում են մեզ հետ այնպես ինչպես կխոսեն իրենց երեխաների հետ, հասկանում են մեր սխալները և ամեն անգամ ոգևորում են ու առաջնվում։ Մենք երկար ճանապարհ ունենք գնալու, բայց մեզ դուր է գալիս այն։ Եվ այս ճանապարհն ավելի հաճելի է դառնում, երբ գիտակցում ես, որ արդեն ունես հարազատ մարդիկ այստեղ։ Մեզնից և ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ հանդիպելու ենք այսքան բարի մարդկանց, ովքեր անկեղծորեն ուրախ կլինեին տեսնել մեզ Հայաստանում։ Չգիտեինք, որ այն փոքրիկ գյուղերը, որ մենք գնալու ենք, մեզ այդքան դուր կգային։ Չգիտեինք, որ այսքան լավ ընկերներ ձեռք կբերենք։ Այս ամիսները շատ ինտենսիվ էին։ Մենք բավականին մեծ աշխատանք ենք կատարել և սովորել ենք շատ։ Իհարկե, այս ամենը շարունակելու ենք մեր հիմնական բնակավայրերը տեղափոխվելուց հետո։ Սովորելու ենք հայերեն, փորձելու ենք դառնալ մեր նոր ընտանիքների մի մասը ու ինտեգրվել նոր գյուղերում և քաղաքներում։ Աշխատելու ենք մեր գործընկերների հետ, ապրելու ենք կողքի, բաց մտքով և բաց սրտով, փորձելով բերել նոր փոփոխություններ, որոնք կբարելավեն կյանքի որակը մեր համայնքներում։ Ազատ ժամանակ
այցելելու ենք մեր ընկերներին տարբեր մարզերում, որ բացահայտենք ավելին Հայաստանի մասին ու վայելենք այն իր ողջ գեղեցկությամբ։ Սիրում ենք այստեղ հավաքված բոլոր մարդկանց։ Բոլորդ շատ հարազատ եք մեզ համար և հուսով ենք, որ այս 2 տարիների ընթացքում մեր ընկերությունը ավելի կամրանա, իսկ մեր աշխատանքը կլինի շարունակական։ Մեր սիրելի հյուրընկալող ընտանիքներ, շնորհակալ ենք ձեր հյուրընկալության, ջերմության, հոգատարության, սիրո և բարի խոսքերի համար։ Մեր հայրենի ուսուցիչներ, շնորհակալ ենք ձեր հետաքրքիր դասերի, փոխհմբռնման, քաջալերման, աջակցության և ընկերության համար։ Հաղորդության կորպուսի աշխատակազմ, շնորհակալ ենք ձեր քրտնաջան աշխատանքի և արդյունավետ դասընթացների համար։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն։ A group of volunteers will perform the song Bari Aragil. Կամավորների խումբը կկատարի սիրված բարի արագիլ երգը։